Բարձր տեխնոլոգիաների առաջընթացի պայմաններում լուսանկարելու հնարավորությունը այսօր դժվարությամբ է հիշեցնում ֆոտոմատրիցայի օգնությամբ օպտիկական ճառագայթումը գրանցելու ճանապարհով պատկերի ստեղծման և պահպանման տեխնոլոգիան, ասում է Հորդանանի Հաշմյան թագավորական ընտանիքի հայ լուսանկարիչ Զոհրաբ Մարգարյանը, մատնանշելով լուսանկարչության պատմության մեջ հայկական գործոնը։ Զոհրաբի լուսանկարչական օբյեկտիվը գեղագետի նրբաճաշակությամբ ու ակնթարթի ուժով վավերագրել է ոչ միայն Հորդանանի Հուսեին թագավորի ընտանիքի պատմությունը, այլև արցախյան ազատագրական պայքարը։ Սև ու սպիտակ ժապավենի դրոշմը պատկերների է վերածել վավերագրող լուսանկարչի տարիների փորձառությունը, Զոհրաբի համար լուսանկարչությունը արվեստ է եւ աշխարհընկալում։ Բարև ձեզ, Զոհրաբ։ Բարև։ Ուրախ եմ մեր ծանոթության համար, որովհետեւ այսօր իսկապես պիտի բացահայտենք եւ լուսանկարիչ գեղագետի աշխարհը եւ ամենակարևորը ձեր արցախյան բացահայտումները։ Համաշխարհային լուսանկարչության պատմության մեջ շատ մեծ դերակատարություն ունեն հայ լուսանկարիչները։ Հետաքրքիր է, թե դուք ինչու ընտրեցիք լուսանկարչություն առհասարակ։ Իմ հայրս չուզեց, որ նկարիչ լինեմ, որովհետև ինձ մեծ եղբայր ունեմ, անիկա նկարիչ էր։ Ուզեց, որ ես ուրիշ գործ ունեմ, որ դունը գրնանք ավելի թյուրին բահել, քիսար երկու նկարիչներ մեկ դունի մեջ, ավելի քիչ մի բանի։ Բայց ես թագավորին, որ այն ժամանակ King Hussein-ին երազս իրեն հասնիլ էր, մյուզիսյան էի և թերցակ էի, ուրեմն թագավորին հասնելու համար է, որ ես լուսանկարիչ ուզեցի լինել։ Նկարչությունը սիրելուս համար չէր, ուզեցի թագավորին հասնել, թագավորին շատ կսիրեի, որովհետև ինքն էլ հայրուն շատ կսիրեր, անոր համար է, որ ես ուզեցի նկարիչ լինել։ Զոհրաբ, մերձավոր արևելքում հայ լուսանկարիչները եւ առհասարակ աշխարհի տարբեր անկյուններում մեծանուն հեղինակավոր հայ լուսանկարիչներ ունենք եւ հատկապես Հորդանանի թագավորությունում արքունական ընտանիքի լուսանկարիչները հայեր են։ Ճիշտ է։ Եվ նպատակը այդ էր, այսինքն շարունակել այդ ժառանգական թելը եւ թե առհասարակ հեղինակաբերը լինել արքունական ընտանիքի լուսանկարիչ։ Եվ մեկը եւ մյուսը։ Մենք ճոր Թուրքերու չարտեն ելանքն է։ Մեր մեծ հայրերը ուզեցին մենք սորվիլ կորձ, այն ժամանակ շատ գարտալու դպրոցի ուժ չդվին, դվին ուժը միայն որ մենք կորձ ենք, եւ հայերը կորձի մեջ շատ վարպետ են։ Անոր համար է, որ Հորդանանի թագավորությունը լուսանկարչությունը հայրուր դարի է, հայերն որ թագավորին կնկարեն, ուրեմն միան անշուշտ նկարչություն չէ, թերցագալ հայերը, բարբար, մազ, հասկացար, գոշի գիպան, ուրեմն միշտ կորձի մեջ են։ Ասենք որ հիմա դաս հատ Հորդանանցի գա նկարիչ, մեկ հատալ հայ գա, հային կնդրեն, ավելի վստահություն կդան հային։ Այսինքն այստեղ լուսանկարչի վարպետությունն է, գեղագիտական նրբաճաշակությունն է նաև գումարվում։ Շատ կարևոր է, հա բա։ Դա այդ ամենը ձեռք բերեցիք տարիների ընթացքին։ Այդուն թագավորի կովլասն է, պիտի միշտ թիվ մեկը պիտի ըլլաս, չէ լավ, որ քեզ ուրիշը քեզ մի լավ ըլլա։ Մրցակցություն է։ Ճիշտ, հա, բախտսան լավ էր, որ ես մեկ հատիկ նկարիչն եմ Հորդանանի մեջ, որ Նյու Յորքեն սերտիֆիկետ, ուրիշ Հորդանանի մեջ լուսանկարիչ մի չկա, որ սերտիֆիկետ ունի Ամերիկայում կամ Եվրոպայում։ Զոհրաբ, ես որպես լրագրող կարող եմ ասել, որ նախագահական եւ առհասարակ պետական բնույթի նկարահանումների ժամանակ նույնը լուսանկարիչներին է վերաբերում, կա կանոնակարգ։ Եվ ինչ որտեղ այդ մեր աշխատանքին խոչընդոտում այդ կանոնակարգը։ Ինչպե՞ս եք հաջողել այս տարիների մեջ հաջողել եւ լավ լուսանկարները եւ ձեր աշխատանքը կատարել վերջո հավուր պատշաճի։ Ամեն ինչ միան կորձի վարպետություն չէ, միան։ Ես բախտավոր եի, որ Հաշիմյան թագավորության մոդելի, որովհետև Հաշիմյան թագավորությունը քեզի չէր ասել, որ ես թագավոր եմ մի մոդենար, սահման չէր դրել, ինձի չէր դրած, որովհետև ես պատրաստ էի իրեն ներնելու իրեն համար, որ շատ կսիրեի իրեն, որովհետև ինքն արդեն շատ բարի, աղվոր, հայկական, հայկասեր
անցմն էր։ Միան իմ լավ նկարչությունս չի փավեր։ Ինքն էլ ինձ չի ցկեց սահման, ամեն սահմանները փասավ իր դունին մեջ։ Ուրեմն ես ամեն ինչ պետք է անեմ, որ իրեն ուրախացնեմ։ Եվ իրեն ամենը լավ ծևով ցցնեմ, հայտնի անեմ, որովհետև առաջ դիջիտալ չի գար, առաջ ամեն ինչ միան նկար էր, հետո դիվելոպմենտ, նկարը դանես։ Շատ կարևոր էր նկարը առաջ, հիմա հեչ քոյություն չունի։ Մենք այդ մասին էլ կխոսենք, բայց ինչպեսին էր ձեր առաջին հանդիպումը թագավորական ընտանիքի հետ։ Ինչպիսի ապրումներ ու զգացմունքներ ունեիք, երբ պիտի հանդիպեիք մինչ մասնագիտական լուսանկարում, այդ մարդկային վերաբերմունքը, այդ մարդկային հարաբերությունները պիտի կայանային։ Երազ էր, որ իրեն հասնին։ Ուզեցի լուսանկարիչ լալ, որ իրեն հասնին։ Ինչպիսին էր այդ առաջին հանդիպումը։ Իր գնիկը, որ մահացավ, հա, ինքն էր, որ ես ցուցահանդես մգար ֆոտո էքզիբիշն անգլիացի մեգումա, որ անունը Էլիստեր Դանկեն, հորդանանի մեջ էր, բանտոգիմը մեջ, ինքը ցուցահանդես ուներ նկարներու հորդանանի։ Եվ թագուհին, թագավորին գնիկը հրավիրված էր հոն։ Ես հալ չեմ գիտեր ինչ եղավ, դիտե ինչպես փախտը խաղա շատ մեծ թեր։ Ես հալ հոն էի, գտիտեի որ նկարներուն, Աշուշտ հայերը գուզեն միշտ ավել լավ լան։ Նայեցա նկարներուն, ասի աս անգլիացին եգեր է անգլիային, մեր վրա խնդագուր, ես իր մեր լավ նկարներ գտնամ նկարել։ Ասի այլ խելքիս մեջ մնաց։ Ուրեմն թագուհին եգավ, դարձավ, տեսավ ամեն ինչ, բիդիել էր, ցատկեցա ես առջևը, ասի թագուհի, ասի գներես, ես հայ հորդանանցի նկարիչ եմ, ես էլ գուզեմ որ հորդանանը նկարել, գուզեմ քու հովանավորության դագ ընեմ, գնդունիս, հա, ասավ ինչու չէ ասավ, ահա իմ ասիստենտիս անունը եւ ահա իր տիպը, պատրաստելաս նե խոսիր որքան, thank you, ասի, եւ կացի հորդանանը նկարեցի մի քանի ամիս, ետ դարձա պատրաստեցի ամեն ինչ, տելեֆոնորի իրեն ասիստենտին, եգավ, դիտեց ասանք, ու ինչ, քնդրեմ, շատ ավոր, շատ ուրախացավ։ Մի քանի ամիս հետո ինքը ուզեց հորդանանյան վարդերու կոմպետիշն ընի, նկարներու, իր նորեն հնավորության տակ։ Հորդանանի նկարիչները ամենա պիտի նկարեն և ցույց ունեն, որ ամենը լավը իրեն նվեր պիտա ինքը, նորեն թագուհին ցեփային տակ էր։ Ուրեմն ես էլ կացի նկարեցի, նկարեցի Վարդմը, որ անգլերեն գսեն Black Iris, շատ կգեցիկ վարդմն է, որ գարձե միան հորդանի մեջ տեսերը։ Անիկա ես նկարեցի և կոմպետիշին մեջ տրի։ Ուրեմն եգավ, նայեցավ ասանք, 4-5 հոգիով էր, ասին, որ Զոհրաբի նկարը ամենի լավն է։ Ուրեմն ես իր մեջ աննվերը արի։ Քնած, երկու օր հետո ինձի Բալադեն, թագավորին Բալադեն, տելեֆոներին, Բալադին մեծը, ասա, որ Զոհրաբ քեզի գուզի որ հաջիս կաս, օքեյ, ասի, կացի, գարձեցի պիտի նկարվին բան, ասի 74-ին, ասավ որ քեզի լավ լուր մգա, թագավորը և թագուհին գուզեն որ իրենց տունը երթաս, դունն էլ Բալադին շատ մոտ է, կացի, տեսա թագավորին և թագուհին, ինձ տեսնեմ, թագավորը նստեր էր, ասանք ցած քանի աթոռի վրա նստեր էր, չուզեցի գա այնի, որովհետև գիտես որ բարևիցը հա ձունգի գա, ասավ որ Զոհրաբ, ես եւ թագուհին գուզենք որ մեր նկարիչը լինաս։ Ես լալու սկսա, ցերկը համբուրեցի, ասի ես ցեր միան նկարիչը չեմ, ես ցեր օգնականն եմ, աստծո հավատարիմ բարեկամն եմ։ Ճիշտ, նկարեցի նույն ժամանակին կամերաս արելեի, հա, այլ նկարներ գան, առաջին նկարները։ Զոհրաբ, թագավորական ընտանիքի պատմությունը դարձավ անձնական պատմություն, բայց այստեղ նաև իհարկե ճիշտ ժամանակին ճիշտ տեղում եւ ձեր համարձակությունը։ Կարծում եմ չէր լինի այս ամենը, եթե դուք վստահ չլինեք ձեր ուժերին։ Լուսանկարելիս իհարկե հետաքրքիր է, թե դուք ինչն եք վավերացնում՝ ակնթարթը, մարդն է հետաքրքիր որպես անհատականություն, թե ուղղակի ուզում եք դառնալ ժամանակի վավերագրողը։ Շատ դժվար է եւ շատ թյուրին է։ Հին նկարները ավելի հարքի նկարներ են։ Ամեն պատմությունը, բացադրությունը մեկ նկարի մեջ պետք է երևի։ Լավը, պատմությունը, ուրախությունը, դխրությունը, ամենը մեկ նկարի մեջ
Tnele asiga shat tejvar pamene. Pahits passion hoki guze. Mian negarish lanchi. Yes New York ga katsine tasor de pan. Sa vor instructor barona. Sa vor zohrap tun takavrin negarish nes. Bidi kidnas abakayin vor negar nerat takavrin mina bibit khosi negar nera. Սի որ ինչ նգարը չէ խոսիր, որովհետև վիդյոն է որ գխոսին, ֆիլմը ավելի թյուրին է գխոսին, սա որ ասիգա միտքը թողմնա ասավ։ Ուրեմն ճիշտ է, թակավորին գնգարեի ամեն հոգիով ես, թակավորին ընդանիքին լավերը գա, վադերը գա, վադերոն ալ նգարերը, լավ չեն ելած, հոգիով չեմ նգարեր որ։ Այսինքն պիտի սիրեք։ Հա, շատ կարևոր է, passion, անգլերենով գսեմ passion. Ես թակավորին Հուսեյնին, ես պատրաստ էի կյանքս տալու, միան նգար չէ։ Ուրեմն ասիկա գոգնե, որ շատ աղոր նգար ելել է, գսիրեմ մարդուն։ Դուք պրոֆեսիոնալ լուսանկարիչ եք, սև թե սպիտակ, թե այսօր գունայնությունը հետաքրքիր է եւ ավելի մեծ հնարավորություններ են ձեռում, թե առավել խոսուն է սև ու սպիտակ լուսանկարը։ Black and white, նայիր, թեր black and white-ը ավելի դժվար է գույնավորել, բայց դժվարը եւ թյուրին է, black and white-ը քեզի, եթե լույսը լավը լան է, աչկերուն, աչկերը որ խոսին, եթե թուն անհոգինունիստն է, նորեն գտարնանք հոգին, անհոգինունիստն է, որ անցում գնգարես կոր, ասիգա խենտանալիք նգար պիտել է, գույնավորը քեղեցիկ կնիկ մնե, որ մեյքափը է, ծար, պարզ է, շատ հրաշալի է, քեղեցիկ գնիկ մնե առանց մեյքափ, բնատուր, հա, Զոհրաբ, սև ու սպիտակ լուսանկարչությունը կամ իրականությունը դարձավ նաև քո կյանքի մի կարևոր հատված, երբ դու եկար Արցախ, լուսանկարելու պատերազմը կամ լուսաբանելու, ես կասեի, որովհետև կարծում եմ այստեղ այդ տարիներին ոչ թե որպես լուսանկարիչ եք, այլև լրագրող, որովհետև ձեր լուսանկարները խոսուն էին։ Ինչպես եկաք Արցախ եւ ինչու եկաք Արցախ։ 93-ին ես իմ ընտանիքս ամերիկան է, ես կացի ամերիկա, անանք վիզիտ այցելության, ոնդեղը լոս անջելոսի մեջ Արցախ ֆոնդը շատ ուժեղ է, լսեցին, որ ես թակավորի նգարիչն եմ եւ լոս անջելոսն եմ, եկան մոտս, ասին, որ կուզեք կոր քեզի Արցախ դանիլ 93-ին ասի, որ նգարես եւ ետ Լոս Անջելես կաս ցուցանտեսենք եւ ցույց տանք աշխարհին, փող բերենք, հա, փող բերենք եւ օգնենք Արցախի ֆեդայիներուն։ Սա ինչու՞ չէ, ես հորտանանը գոգնեմ գոր, հայրուն էլ պետք է օգնեմ։ Եթե հորտանան դարձա, թակավորին էսի, Արցախի մեջ բադերզմ գա հայր, սա բազերով կնա ասա, ուզածի չապ կնա մնացիր, հեչ օգմիներ, բայց ինձ դու շատ յուն ռեսավ։ Կացի Լոս Անջելես, երկու հոգի հետ, դրեցանք Երևան, եկանք Երևանեն ավտոյով, Կացինք Ստեփանագերտ։ Առաջին անգամն էր Արցախ։ Առաջին անգամ, հա։ Ես լուր չունիմ, Ստեփանագերտ հասնելու սպես օտանարներ եկան զարգին Ստեփանագերտը։ Ես կգարձեմ, հա, ես կգարձեմ, որ բադերազմը արդեն սահմանային հատվածում է։ Հա, ասին, որ Զոհրաբ, հիմա տուն հասար հոս, հիմա արդեն ռմբակոծեցին Ստեփանագերտը։ Բիդնգարես հաբասի, բայց դիք սենյակ մգարինձի, աբրանքս մեջը նետեցի, վազելով կացինք նգարելու։ Ստեփանագերտին մի քանի շենքեր արդեն նգարները հոսեն, հա։ Զոհրաբ, ես տեսնում եմ ֆոտոալբոմը եւ իհարկե մենք լուսանկարների տեսքով ներկայացնենք հեռուստադիտողին, բայց այսպիսի մի հարցում ունեմ։ Ինչպիսին է պատերազմի դեմքը։ Այսչափ ցավալի բան ես չի տեսա։ Երեխեքը հանեցին առանց գլուխի, գգարձեմ, որ ես խաղալիքի։
Սի ինչ է եւ նկարեցի։ Գիտար, ահա է, ահա, գիտար։ Ես կարծեցի ինչ է ասի, սի որ ասի երեխեքի մակ, երեխեք մնե որ քունուխը կացեր է։ Մեկը գար որ նստեր է, հավերը գթարնան գոր շուրջը, ասանք ինքը մեջտեղին գեցեր է, գփրնե հավերը գմորթե գոր։ Ստեփանագեր դի մեջ։ Ես չեմ սիրել գենտանի մերցնել։ Սի ինչու գմորթես գոր հավերը մեղքեն։ Սա որ ասի ռումփեն հավերը խուլ եղերեն։ Փայտերը իր ագանչը։ Խոլանանե դսկսի թարնալ միջև մեռնի ասիգա յուղդեղ մեկը պիտի դնա ուրեմն գմորթեգոր որ իրենց չարչարությունը գեցեն ասիգա բզդիկ փամնե թերգսեմ որ ես քեզ հետո անդեղեն ստեփանագերդեն ֆիզուլի կացինք ֆիզուլին որ շատ մոդիգ սահմանին ոնդեղը երկուշապատ մնացինք նկարները արդեն շատ ցավալի նկարներ եւ ինչպես Արմեն Սարգսյանին հանդիպեցա։ 3 տարի առաջ, քանի տարի եղեր Արցախին պատերազմին, ասին որ Բեյրութի տեսպանադուն Հայաստանին, հայրուն, ասին որ Հաջիս Եգուր ուզենք կոր օստեղը ցուցահանդես մնես Ղարաբաղ ուտուն Ղարաբաղներ։ Ասի, օքեյ, ինչու՞ չէ։ Քացի նկարները պատրաստեցինք, ինձ տեսպանա ինչ է սա, ասա որ մեկը գա Հայաստանի պարլամենտին օստեղնե Գարո Կաբաբջյանը, այո, մաստեր գարոն։ Տելեֆոն համաստեր գարոն։ Տելեֆոն ինձ երավ, ասա որ զորապ գարիվոր է որ պարլամանեն մեկ գա Բեյրութի մեջ Հայաստանին եկերը իր հնավորության դա թողնա։ Ես ինչու՞ չէ, դուք որոշեցեք։ Ուրեմն եկավ իրեն նկարները դեսավ, ցավալի բաները եւ բարմնալ խոսեցավ, ես ալ խոսեցա։ Երկու շաբաթ հետո մաստեր գարոն տելեֆոն գնեգոր որ զորապ ան անցը որ փացումը արավ Հիմա պրեզիդենտ եղավ Արմեն Սարգսյանն էր։ Ես կարծում եմ, որ պատերազմը լուսանկարել դա ամբողջ կյանքի համար է։ Այլ բան է նկարել թագավորական ընտանիքին երջանիկ ակնթարթներուն, այլ բան է անձամբ տեսնել ու վավերացնել պատերազմը։ Կան ակնթարթներ, որ ոչ որս ձեզ հետ ապնդում են ու տանջում, տեսարաններ։ Շատ, շատ, շատ։ Եվ Արցախին պատերազմին եւ երեխեքը դեվորդեսա եւ աստեր գնի երեխեքին վրա բալիգս սելով գունագոր ես կյանքին չմեջ չեմ ոռնար ուրիշ ձեր գնիկ մնալ գա որ նկարը մեջն է ինձ սա ձե շատ ձեր գնիկ մնե սա որ ախբեր երեք անգամ ես գախտական եղել եմ գպավե ես Արցախին աս ցավալի դեսարներուն քիրկ մնալ բիցարկեմ մեկադ Հայաստանին քերեցկությունը մեկադալ Արցախին ցավերը հա եւ աշխարհը միտարնամ Los Angeles, Canada, Ֆրանսա եւ Գիրքերը ուզեմ որ կոմիտեը անել, որ գրնանք օգնություն բերել։ Ոչ միայն օգնություն, այլև պատմել աշխարհին եւ կարծում եմ պիտի նաեւ պատմել Արցախի նոր օրվա մասին։ Ես ցեն ցավերը, հային միշտ լավը գա եւ ցավը գա։ Երկուքն էլ ես սիրեմ ցցնել։ Ցավը միշտ գա, լավն ալ գա, քերեցկությունն ալ գա։ Հային հոգին միշտ աղվոր է։ Ուրախ եմ։ Ես տեսնում եմ Թևնոցը ձեռագործ հայկական դրոշը մատանին, դեր արմատները Զոհրաբ, որտեղից են ակունքվում։ Արմատը իմ հայրս։ Այո։ Այն շուշ Թուրքիայի չարտերեն չի հայերեն, բայց հեչ յանքին մեջ չեն չի գնար որ իրենց չարտը։ Հիմա Սուրիայի են արդեն 20 չեն ամուսնար։ Աշխարհը ամենը դքեդի որ չեն գնար գուրգեցնել իրենց։ Թուրքիայեն եկավ հայրս 5 տարեկան էր։ Չարտերուն 1915-16-ի ժամանակ, հա, Կարելով եկերը իր մորը հետ, իր մայրը, իր հայրը մերերը իր արջևը։ Ուրեմն Կարելով եկան 5 տարեկան էր եւ հորտանանի մեջ մնաց, հորտանի մեջ մեծացավ, մենք հոն զնեցանք եւ 1000 փարկ որ հանստերենք, եթե չի զոհվինքն է, դեղ մի չենք հասնի։ Աշխարհը գյանքը ու դերով խմելով չէ։ Փող հավաքելով չէ։ Եթե անփողը չգրնաս, կարևոր դեղ տնել, անցնել, անփողը քեզի դեղը չհասցներ։ Ամեն հայրուն ես գուզեմ ասել, որ հաջիկ, եթե իբր հայ ինքնիդ հաշվեք կոր, բիդի օգնեք հայրուն։ Մի անփողով չէ։ Կսորվեցնես, գոքնես, դբրոցներ կփանաս, Հիվանդանոցներ ամեն ինչով պիտի օգնես, եթե չօգնեցիր ինքնինքդ հայ միսիր։ Այսինքն այսօր պատրաստ եք, օրինակ, եթե առաջարկ լինի Արցախում նոր սերնդի հետ լուսանկարչական դասընթացներ անցկացնել։ Հապա
իրարու հետ գուզեմ քեզ մե, որ ոնդեղը պամը պանանք, երտամը դեղ լուսանգարչություն, այդ սորվեցրեմ ծրի, պամը չեմ ուզիր իրենց մե, իրենց լուսանգարչություն սորվեցնենք, և ճամպայները պանանք, և աստված չին է խնդիրումը պամը լան են օրեն, առաջին անգամ ես մի երտամ մի նկարեմ։ Այս պահին եթե ինչ-որ մեկ ուզում է դառնալ լուսանկարիչ, Արցախում թերևս, ինչ խորհուրդ պիտի տաք։ Եթե չի սիրես կորձդ, մի մոդենար, առաջին անգամ մի սիրես կորձդ, երկրորդ մի սիրես երգիրը, երրորդ մի սիրես ժողովուրդը, հողը, ամեն ասիգա, եթե սեր չունիս նեկու մեջդ, մի մոդենար նկարչության, ուրիշ կորձեր կնա դոկտոր եղիր, ինժիներ եղիր, ուզածդ եղիր, կոշկակար եղիր, հա, նկարչությունը հոգի գուզե, նկարչությունը սեր գուզե, և աս հողին վրա մերնիմ ես, և հոս պիտի կամ լմնցավ, ես դիգինիս ալ հետ խոսեր եմ, հորտանանը դուներ, բաներ ունիմ, ամեր ձը գզախեմ գոր, հոս պիտ կամ հոս պիտ ավրիմ։ Երբ? Վաղ գերտամ գոր, պարեգամներու ասի, որ ինձ ավորդուն մտող կտնամ, պան, որ շուտ մկամ արնեմ լմննամ։ Ուրեմն այդ ծրագիրը Արցախի մեջ կարող ենք շատ շուտով իրագործել։ Ասի քեզի գաբվերը։ Զորապ, այսօր իհարկե շատ հնարավորություններ կան, և մեզանից յուրաքանչյուրը կարող է լուսանկարել պահը, ինգզինք, և առհասարակ տարբեր իրադարձություն, միջոցառումներ։ Ինչպես դառնալ լավագույնը կամ ինչպես մրցակցել, շատ հեշտ է անուն ձեռք բերել, բայց շատ դժվար է մնալ դաշտում և համապատասխան սանդղակի վրա։ Կորձը իրականի պիտի արնես, գադագի չէ, ամեն ինչին ժամանակ պիտի տաս, եթե կորձին մեջ պիտի մտնաս, you have to take it serious, անգլերենով, սիրիեսի պիտի արնես, գադագի չէ, դեղ մի պիտի հասնիս, չեն է հեչ մի մոդենար, որովհետև հետո փողի համար պիտի մոդենաս, մի մոդենար, ուրիշ կորձեր կան, քնակ ուրիշ կորձեր էր, բայց նկարչությունը քեզի դեղ մը կհասցնե, միան հոգիով մոդենասնե։ Իսկ հետաքրքիր է, առօրյայում ես որպես լրագրող, երբ քայլում եմ, ինձ ամեն ինչ ուզում է, այս իրադարձությունը, որ հրաշալի տեսանյութ կարելի էր պատրաստել, այս կադրը, որ կխոսի աշնան մասին, կամ այս երթևեկությունը, որ ինչ որ իրավիճակի մասին պիտի խոսի, որտեղ է միանում լուսանկարիչը և որտեղ է անջատվում լուսանկարիչը առօրյա կյանքում։ Կամերաս կովս չէ, հիմա իրարու հետ նստեր ենք, իմ ամեն մտածումս հոս է, կամերայի մեջ չէ, երեք Գյումրի կացի կամերաս հետս էր, ցավալի բաները նկարեցի, որ գրնանք ցուցահանդես մտնել Գյումրիի ժողովրդին օգնություն բերել, սո կամերան միշտ մեջ չէ շալգես, կարի հեչ կարևոր չէ, շատ անգամ չի շալգես, պամը պախից էր գետ, կտեսնես պամը, որ կամերատ կովտ չէ, գրնա իր նկարել։ Չեք տանջվում այդ պահին։ Հաբա, տանջվում եք։ Հաբա, ճիշտ։ Բայց միշտ պետք է պատրաստեմ, մտածեմ, օքե, Գյումրի պիտի երթամ, ինչ պիտի անենք, 1, 2, 3, ինչ կրնամ դեսնել Գյումրիի մեջ, 1, 2, 3, ինչպես որ Արցախ։ Հետո կացի մի քանի անգամ մաստերին հետ, Արցախը քերեցկությունն ալ նկարեցի։ Արցախը միան ցավ չէ։ Այո, այս ֆոտոալբոմի մեջ առաջին հենց շարքում Արցախի գեղեցկությունն է, գեղեցիկ գույներն են։ Շուշիին է գեղեցին, որ կացի եկեղեցին նկարեցի 93-ին, արդեն ռմբակոծ վեր էր, հետո կացի նկարեցի գեղեցկությունը։ Ինչ զգացիք այդ փոփոխությունները տեսնելով։ Գյանքը իբր հայի հայրուն համար, հայրուրի հայրուր ցավ և լավ է, ասի գյանքը։ Մեզ աստված ասանգը ստեղծեց, թիտե ինչ կեղեցիկ պաներ ունենք Երևանի մեջ, ես ամեն օր գկալեմ, ժողովուրդը գտեսնեմ ուրախ ուրախ գերտանք ու կան, վստահ եմ, որ $10 կրբան ինչի գա, բայց ուրախ են, ես ասկականներուս ասի Լոս Անջելես և Վանքուվեր, Կանադա, ասի, որ դուք միլիոնադեր եք, չեք խնդարգոր, ոստեղը խե շատ փող չունին և գխնդանգոր, դուք պիտի մերնիք միան տրամին դևեն վազելով, ասի, բարա պանը, ես պիտի ապրիմ, չեն է պիտի մերնիմ, պիտի ապրիմ, ես փող ունենամն է, եթե չգրցան է հայերուն օգնել, ուրեմն այն փողին հեչ պետքը չի գա, ուրեմն ես աբուշ հայ եմ, մաքուր հայ չեմ։ Եվ Զոհրապ, դուք ֆոտոգենիկ եք։ Ինչ է, ֆոտոգենիկ։ Այո։ Ես։ Այո։ Չէ, մրցիր, հեչ, ինձի համար քոյություն չունի։ Չեք սիրում լուսանկարը։ Քեղեցիկ եմ, քեղեցիկ չեմ, հեչ, անգամ մտակավոր ինձի նկարեց, ասա, որ Զոհրապ, դու միշտ ինձի կնկարես կոր, ես ալ քեզի նկարեմ, կամերաս արավ նկարեց, ասի հիշեցուցիր ինձի,
Ուրեմն ան նգարը արի, քացի որ պասպորիս մեջ տնեմ, որտանանան պասպոր ունիմ, հա, քացի նայեցավ, չկի ծավ ինձի, պանը, պասպորին պանը, սա որ ասիգա պասպորի նգար չէ ասավ, կնա ստուդիո, կնա նգարվիր եգուր, ասի ասի թակավորը նգարերի, նայեցավ սավ դունես զոհրաբ ասի, հա, սավ գտնեմ պասպորի եւ տրին, հեջ քոյություն չունի ինձի, կեղեցի գլամ գամ կեղեցի չլամ նգարին մեջ, բայց կփորձեմ ուրիշին կեղեցի գնալ, որ որովհետև ամեն մարդ կսիրե քեղեցի քեղեցի երևի։ Զոհրաբ, մեծ հաշվով դուք նաև լուսանկարչական գործով երկու ժողովրդների բարեկամությունը եւ երկխոսությունն եք հաստատում։ Արվեստի միջոցով համոզված եք երևի, որ հնարավոր է երկխոսությունը հաստատել։ Որովհետև ամեն ժողովրդի մեջ լավը գավաթը գա։ Եվ հիմա Հայաստանին մենք շատ քեղեցկությունը գիտենք։ Հիմա մարդիկ խենթանան, որ Instagram-ին գտնեմ, որ հազարավոր follower ունիմ, ինչ գուրախանան, որ Հայաստանը գցցնեմ, որ եւ ինչ աղոր քեղեցիկ բաներ չի ցցնես, նե չեն գիտնար։ Նգարնի որ մի ամբի ցցնե եւ բիդի ուզեւ որ տուն հոսքաս։ Ես միշտ խոսեին առաջ, որ Հայաստան, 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 ինձ գսեն, չէ, Ջորջիան ավել լավ է, Ջորջիա։ Բիդի գիտնամ ինչու Ջորջիան ավել լավ է։ Ես իրենց պետք է ցցնեմ, որ չէ, Հայաստան ավել լավ է։ Ասի իմ կորձս է, ամեն մարդ իր կորձանեն է լավ, ուրեմն մեկ պրոբլեմ չունին։ Շնորհակալություն, առաջիկա ծրագրերը կարծում եմ դուք նախանշեցիք, որ ապագայում պիտի դպրոց լուսանկարչական կամ դասընթացներ պիտի նախաձեռնեն Արցախում։ Եվ մաստրին։ Շնորհակալություն, ուրախ կլինենք նորից ձեզ տեսնել։ Մերսի։ Հայրենիքում, Հայաստանում եւ հատկապես կիսել ձեր հաջողությունները եւ հիանալ հայաստանյան ճգնախ տեսարաններով։ Մերսի։ Շնորհակալություն։ Thank you.